Անվասալյակով բասկետբոլի Հայաստանի բաց առաջնությունն է, տղաները մարտական են դրամադրված, սակայն նշում են, կարևոր այն ընտանիքն է, որն այստեղ են ձեռք բերել։ Թիմի անդամների ծառմանը նշում է, իրենց թիմեն հրավիրում նրանց, ովքեր դիտում են և ցանկություն ունեն զբաղվելու նման սպորտաձևով, հասկանալու համար, որ հաշմանդամություն ձեռք բերելով մարդու կյանքը չի սահմանափակվում։ Ես մի հատ հետաքրքիր ձենց կարգախոս ունեմ, ոչ մի անգամ չեմ ընկճվում, լուխաթափ չեմ առնում, եթե փորձություն է, պետք է անպայման այդ փորձությունը հաղթահարես, այդ ամեն ինչը, պետք է փորձես, քո հաղթահարես, ու հաղթահարելով հասկանում ես, որ դրանով ոչ մի բան չի ավարտվում։ 2002 թվականին ողնաշարի կոտրված կստացած Արմանն ասում է, նախկին ու ներկա կյանքերը արդեն համատեղվել են։ Խոսել դժվարությունների մասին չի ցանկանում, պատմում է, դրանք իհարկե եղել են, քանի որ կյանքի նոր փուլ, նոր էջ են մտնում, սակայն կյանքում հաջողության հասնելու համար, ինչպես բասկետբոլում, նույնպես պայքարել է պետք։ Եթե պայքարում ես, շփվում ես, զգում ես, որ դու մենակ ես այս աշխարհում, քո նման հազարավոր, միլիոնավոր մարդիկ կան, բնականա հարմարվում ես ու փորձում ես կոնկրետ այդ կյանքի ճակատագրին սկսես հետը պայքարել։ Ու եթե հենց սկսեցիր հաջողությունների հասնել, ամեն ինչ մոռանում ես, ամեն ինչ։ 2012 թվականին մարտական դիրքում ծառայություն իրականացնելիս ականապայթունային վիրավորում ստանալուց հետո Սմբատն էլ չի պատկերացրել, որ ընդամենը ամիսներ հետո կկարողանա աշխատել, մեքենա վարել, ինչպես նաև սպորտով զբաղվել, սակայն… Դեպքը երբ նոր է պատահել, ես ամբողջ օրը տունը իմ տեղերից ենկոմ չէի գնում, բայց դա շատ սխալ է, պետք է դուրս գան, պետք է աշխատեն, պետք է սպորտով զբաղվեն, պետք է առողջ ապրելակերպով զբաղվեն, հաշմանդամությունը դեռ դատավճիր չի, պետք է ակտիվ կյանքով զբաղվել։ Նոր կարգավիճակին հարմարվելու հետ կապված դժվարություններ եղել են, սակայն Սմբատը իր օրինակով ցանկանում է ցույց տալ, որ հաշմանդամություն ունենալը դեռևս դատավճիր չէ։ Ամիսներ հետո ես մեքենայել քշեցի, սկսեցի բասկետբոլի խաղալ, համուսնացել եմ, ունեմ լավ աշխատանք։ Հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրներով զբաղվող Ունիսուն հասարակական կազմակերպության ղեկավար Արմեն Ալավերդյանը անդրադառնալով զբաղվածության խնդիրներին ընդգծում է, որ Հայաստանում գրանցված շուրջ 180 000 հաշմանդամություն ունեցող անձանցից գրեթե 100 000 աշխատելու իրական պոտենցիալ ունի, սակայն տարիներ շարունակ ըստ Ալավերդյանի զբաղվածության 8-9% ցուցանիշը այդպես էլ չի փոխվում։ Պետք է լուրջ պետական ծրագրեր, գործուն ծրագրեր, աշխատող, որ բոլորը նորից այստեղ չտեսնեն որևէ կոռուպցիոն, ինչ որ գործար կամ որևէ, չգիտեմ, ձևականություն, որ պարզ են գործատուին ձեռնտու է հաշմանդամություն ունեցող աշխատակից ունենալ։ Առաջինը ձեռնտու է, որովհետև նա կստանա գոնե ժամանակավոր պետությունից աջակցություն։ Երկրորդը, որովհետև հաշմանդամություն ունեցող անձը բավականին նվիրված է, ավելի նվիրված է աշխատում շատ դեպքերում, քան ուրիշները։ Եվ երրորդը, որպեսզի ընդհանուր կոլեկտիվի համար թվում է դա այդ կարծրատիպերով, եթե առաջնորդեք, որ ինչ-որ բեռ կարող է լինի, բայց իրականում ձեռք են բերում շատ արդյունավետ, լավ համագործակցություն, աշխատակիցներ, նույնիսկ գիտեք, խոսում է այն մասին, թե ինչպես ինտեգրել հաշմանդամություն ունեցող աշխատակցին նոր կոլեկտիվի մեջ, ոչ մի ձև պետք չի ինտեգրել, ուղղակի պայմաններ ստեղծեք, մաչելիություն ստեղծեք, հավասարություն ստեղծեք։ Արմեն Ալավերդյանը նշում է, լավատես է, բոլոր նախագծեր են մշակվում, սակայն նաև զգուշավոր է, որովհետև օրենքը չի բերում իրավիճակի փոփոխության, քանի որ դեռևս ստեղծված չեն կիրառման մեխանիզմներ, իսկ մաչելիության խնդիրը շարունակում է առաջնային մնալ։ Այ ամենակարևոր երևի խնդիրը դա է, անկախ կյանքի, կյանք վարելու հնարավորության բացակայությունը, չկա հնարավորություն լինել ինքնուրույն։ Մեզ մոտ հաշմանդամություն ունեցող անձինք շատ են կախված իրենց հարազատներից, ընտանիքներից, ընկերներից։ Ալինա Սիմոնյան, Հարութ Իսպիրյան, Հայկ Սյուքյասյան, Երկիրն Այսօր։